Բարձրագույն հերոստատիտողներ 168 TV-ի երկոյակ եթերում ռեժիմ շարունակում է իր աշխատանքը այս բայն իմ տաղավարում հյուրընկալել եմ ֆաստաբան համանադրագետ Արամ Վարդեվանյանին Բարև ձեզ, պարոն Վարդևանյան։ Շնորհակալ եմ ինձ հրավերը չմերժել։ Շնորհակալ եմ հրավերին։ Պարոն Վարդևանյան, քիչ առաջ նույն տարածվեց, որ ազգային ժողովի Իմքայլի խմբակցությունը հատապնիստ է գומարել որի թեման քննարկման թեման խորտարանի ինքնալուծարման օրեստրական ճանապարհով հասնելու հարցն է Ա, այդ մասին նաև հայկական ժամանակներ գրել նախօգում տալով իր աղբյուրներին բնականաբար հասկանալի է որ աղբյուրներին ես ում հասկանա նախ самоնадրության տեսանկյունից այստեղ քննիներ կան ու առհասարակ ինչ եղանակով կարող է դարվել դա իմ քայլի իրավաբանները կամ ոչ իրավաբանները որտեւնտեղ նայավոր իզրական նախաձեռնությունների ոչ իրավաբան վաներն են առաջբերում կարծում են դեպքում այնույնը կլինի վահագն հովակիմյանը կարողանա այնպեսի նախագիծ կազմել որը քննիներ ճանա սահմանադրության հետ կարծում եմ առroscarak ձեր վկայակոչած ծաղամամորի վահագն հովակիմյանի նախադեպը պետք է հետագայում սահմանադրական process-ների արդյունքում բացառվի որով հետև դա ծաղր է սահմանադրության նկատմամբ այն ինչա անում է նշվալ ծաղամամորը Եթե իհսեք հենց այդ պատգամավորներ, որ անցումային դրույթ փոխելու նախաձեռնությամբ են հանդես եկել, եւ ես կարծում եմ, որ պատահական չէր, որ հենց նույն իշխանական խմբակցության մեջ կան իրավաբան պատգամավորներ, բայց իրենցից ոչ ոք նման նախաձեռնությամբ հանդես չերիեկել եւ հանդեսերի եկել իրավաբանության հետ ոչ մի առընչություն, նույնիսկ աղերս չունեցող մի անձ։ Իհարկե, նաեւ այս դեպքում կարող է հանդես գալ, որովհետեւ նկատվում է մի շատ նեղ ֆորմալիստական, այսինքն սենց ական մեկնաբանության մի մոտեցում սոհմանադրության mass-ով, որի արդյունքում փորձում են նման փոփոխություններ անել։ Կրկին, եթե այդպես ձևականդիտարկեն ազգային ժողովի վերաբերյալ կազմամորման կամ Պաշտալի շատ կազմավորման այլ լուծարման վերաբերյալ որոշակի փոփոխություն ազգային ժողովը կարող է կատարել սահմանական մեջ։ Օրինակ, չի կարող փոփոխություն կատարել պաշտոնաբարման ժամկետի մեջ սահմանադրությունը ուղղակիորեն նախատեսել է, որ այդ դրույթի մեջ փոփոխություն միայն հանրախվեյով կարող է արվել։ Բայց մյուս կողմից իհարկե նման գործիք կարող են նախապեսել։ Բայց ինչի՞ է ասում, որ դա հենց ձևական megenabanut'n e, որով հետև պտական չէր, որ սահմանական մեջ նման դրույթ չկա դերա պատճառը շատ պարզ է Հայաստանի Հանրապետությունը 2015 թվականին ողջերեց խորհթարանական կառավարման համակարգի ինստիտուտը եւ համանդրական մակարդակում այդպես էլ ամրագրվեց որը իրենից ենթադրում է առնվազն մեկ մարմին որը մշտապես պետք է կայուն լինի կայուն բոլոր կառավարություններից դատական իշխանությունից նույնիսկ դա օրենսդիր իշխանությունն է որպես առաջնային եւ միակ մանդատով հենց ընտրությունների միջոցով մանդատով ոչտված մարմին։ Հենց դրա համար չի եղել ինքնալուծարման դրույթ։ Դրա համար չի եղել օրինակ նաև հարավպետության նախագահի կողմից լուծարելու դրույթ, որը ի դեպ խորհրդարանական կառավարման մի քիչ ավելի հին երկրներում գրեթե բոլորը ունեն նման կորց։ Այո, հարավպետության նախագահներին նման լիազորություն վերապահված է։ Կամ օրինակ Անգլիայի թակավորությունում հենց Անգլիայի թակուհին է կամ թագավորը ունենում է նման լիազորություն։ Հիմա ամեն դեպքում մենք կործունենք այն իրավիճակ է, որ փորձում են նայev այս տرامա բանությունը խեղել, որտեւ նորից եմ ասում։ Դա պայմանավորված էր հենց саманանդրության այն եուցյան հետ, որը նաev ներդրվել 15 տվականին։ Այդ պիսի գործիկը ամբողջությամբ դեմ է դրան, որտեւ տեսեք խորթարանական կառավարման համակարգի երկրներում կառավարությունները շատ հաջող փոփոխվում են։ Բոլորը գիտեն Իտալիայի օրինակը։ Նույնն է նորից Անգլիայի օրինակը։ Գերմանիան է միակը, որը այդպես կայուն է, բայց ամեն դեպքում այնտեղ էլ տարբեր վերադասավորումներ լինում են։ Ամեն դեպքում իրավիճակային է, որ parlamenti-ը պետք է ունենա կայունության շատ լուրջ երաշխիք։ Ինչը պետք է ունենա կառավարությունը։ Սա է խորթանական կառավարման համակարգի առանձնահատկությունը։ Հիմա փորձում են դա էլ փոխել։ Դա էլ խեղել։ Կովլիցի թող դալ 4%-ն անել։ Ամեն դեպքում համանդրությունը պահանջում է Ազգային ժողովի կողմից համանացիան փոփոխության համար 88 падգամավորների ձայ։ 88 88, 88 աջակցամարներ ազգային ժողովի Իմքայլ խմակցության այս պահն ունի, որտեղ մենք տեսանք, որ ԲԴԽ անդամ Գագիկ Ջանգիրյանը ընտրվեց 85 ձայնով, կարծես թե քվյարկել էին նաև պոտենցիալ քվյարկողներ անկախ աջակցամարներ Արմեն Մ բաբացյանը, Սերգեյ Բագրացյանը, որոնք նույնպես կքվարկեն այս դեպքում։ Հիմա ո՞նց պետք է լինի այդ հարցը լուծեն։ Այն որ դուք նշեցիք թիվը, թե ով քանի աջակցամար էր քվյարկել Գագիկ Ճանգիրյանի վերաբերալ դա իսկապես ինձ համար որպես իրաաբանի ցավալի երևույթ է որովհետև եթե մենք խոսում ենք այդպես նախքիններ Այ. կա նման դասակարգումներով խոսում ենք հեղինակություն վայլող իրավաբան եւ օրինակ իրավունքների խախտման ареստավարժություն վայելող իրավաբան, հա, այսպես եթե փորձում ենք տրոել, բայց ստացում է 85-ը, այդ թվում իրավաբան падգամավորները Իմքայլի խմբակցության գտնում են, որ լավագույն դատարանների անկախություն երաշխավորող ռեֆորմներ նախաձեռնող համզա Գայք Ջանգիրյանն է, Խավլիցի, թող շատ լավ հիշեն դա։ Շաբլատյանը ով ելել է կենտրոնական ընդհանական հզնաժողովի Մադալիսի գործի մասին։ Այո։ Էլ չեն խոսել Մադալիսի գործի մասին, բայց դե ֆակտո ինք ներ ղեկավարում կենտրոնական ընդհանական հզնաժողովը ելել է Ռոբերտ Քոչարյանի նախընտրական շտաբի ղեկավարը Մատաղիսի գործ։ Ես հատկապես որպես իրավաբան կնդգծեմ իր որպես սիմվոլական դատախազ երկղխավոր դատախազի տեղակալը շամանակատվածը շատերը խոսում են չէ որ վայ եվրոպական դատարանը որոշում կայացրեց օրինակ չգիտեմ մարտի 1-ի իրադարցությունների վերաբերյալ բայց նույնքան դավառությամ չէին հիշում մատաղիսի գործը բայց մատաղիսի գործով էլ կարելի ասել ուղղակիորեն բոլոր սլակները տեղափոխվում էին դեպի գայք ջանգիրը բայց ամեն դեպքում դա կարծես թե բոլոր այդ իրաաբան գիտնականների ու գիտնական կարծես թե չկա ազգային ժողով երևի թե վլադիմիրն է վարթանյան ում ճանաչում եմ իհարկե բայց աստորեն վլադիմիր վարթանյանը Եվս գտնում է, որ Հայաստանի իրավաբան գիտնականի այդ էլիտան, հենց այդ mm -hmm. տերմինը օգտագործեմ, որտեվ ԲԴԽ-յում կարծես հենց այդպիսի անձինք պետք է լինեն, գտնում է, որ դա Գայիկ Ջանգիրյանն է։ Թող շատ լավ հիշիտը։ Փաստորեն դա. Mm -hmm. դա է իր ընդդրությունը, ես էլ դա նկատեցի։ mm -hmm. Ամեն դեպքում հետո հետա գայում հնարավոր է առիթներ լինեն խոսելու, սա ուզում եմ իսկապես, որ մենք ֆիքսենք, որովհետև եթե մենք խոսում ենք իրականում սկզբունքների, ինչ որ падկերացումների, գաղափարների, դրանք չեն կարող լինել այդ աստիճան չկուն։ Իհը չի կարող այդպես։ Ամեն դեպքում դառնանք թվին, հա, անաշերտ քանակին, հետո իհարկե խոսելու ենք։ Ամեն դեպքում 88 падգամավորներ իմ քայլը խմբակցության մեջ չկան։ Սա եկեք ֆիքսենք։ Պաստացի չկա, այո։ Այո։ Ամեն դեպքում եղել են իմ գնահատմամբ առավել քան առաքինի Եվ իրենց գործողություններում տرامբանություն, դնող, падգամավորներ, որոնք դուրս են եկել Իմքայլի խմբակցունից։ Եվ ես տرامբանությունը ինչի եմ այսպես ընդգծում, որովհետև նոեմբերի 9-ից հետո Իմքայլի խմբակցության հետ բոլոր տեսակ առնչություն ունեցող падգամավորները պետք է գիտակցեն, որ նաև իրենք այդ ողջ խայտարակ կապիտուլացիոն փաստաթղթի պատասխանատվությունը կիսում են։ Կիսում են նաև դրանից բխող բոլոր այն հարցերը, որ օրինակ մենք փաստացի տարածքային զիջումներ Արցախի հետ կապված իջումներ, նման տեսակ հայտարարակ պրոցեսներին մասնակցում ենք առանց օրինակ համանդրական դատարանի կամ ազգային ժողովի, հենց իրենց Ա, ազգային Ա, ժողովի որոշմամբ։ Եվ թող իրենք դիտակցեն, որ իրենք մնալով այդ խմբակցության մեջ դրա պատասխանատվությունը կիսում։ Ես այդ առումով ոչ թե ինչ որ քաղաքական պրոցեսների գնահատական եմ տալիս, այլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես գտնում եմ, որ իհարկե նման տեսակ ցնցումից հետո մնալով այդ խմբակցության մեջ падգամունները քիսում են այդ դիռքորոշումը կա փաստ որ նման падգամուններ եղել են որոնք դուրս են եկել հիմա այդ դուրս գալու արդյունքում համանդրության փոփոխության ազգային ժողովի կոմից կատարման համար առանջեշ զայները չկան ինչ եմ ուզում նայevը դցեմ համանդրականի իմաստով ասում արտեվանյան Այսինքն դուք բացառում եք, որ Լուսาวոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստանը կմասնակցեն այդ քվյարկությանը կամ կոմ կլինեն այդ նախագծին։ Ես եկեք այսպես զեկուցեմ։ Ամեն դեպքում ես լսել եմ Էդմոն Մարուկյանի խոսքը, որով կարծես թե ինքը գաղափարապես համաձայն չէր նման տեսակ հնարավորության, այլ գտնում էր, որ իհարկե պետք է լինի այնպես ինչպես կան ներկայիս համանդրական կառխավորումների տրամաբանության մեջ այն է վարչապետի հրաժարական, երկու անգամ վարչապետի չընտրվելու իրավիճակ։ Եվ ի դեպք հարցը չի առաջանում։ Իսկ ինչու 18 թվականին նման փոփոխություն չէին ուզում կատարել, ոչ արտահերտ ընդրությունները։ Այսինքն այդ ի՞նչն է տարբերությունը, ի՞նչն է վախը, կներեք, եթե այդպես զեկակերպեմ։ Ի՞նչն է վախը, ինչու են շտապում։ Ես օրինակ չեմ կարողանում հասկանալ, թե եթե խոսքը գնում է նման ամուր եւ վճռական, այսինքն այդպես չбаժանվող մի խմբակցության մասին, Մհմ։ Վարչապետ ընտրելու համար պետք է ցայների մեծամասնություն։ Այսինքն վարչապետի թեկնածու առաջադրել կարող է ցանկացած խմբակցություն։ Բայց ամեն դեպքում վարչապետ ընտրվելու համար պետք է ցայների մեծամասնություն։ Այսինքն իրենք ճանաչում են, որ ծախնում է, որ իր խմբակցությունում էլ ինքը դիտակցում է, որ ինքը ունի աջակցություն։ Ենթադրաբար, այլապես այս պայմաններում վարչապետը ինչպես է աշտոնավորում։ Հասկանում եք։ Հագիս։ Ես ինչ էի ուզում <body> անցնել, որ ամեն դեպքում համանդրության դրամաբանությունը մեր Այնպեսին ելնել դրա համար կարելի նաև կարդալ Հանրութեան հիմնավորումները, որ երբեք մի խնbակցություն չէր կարող ունենալ 88-ը ցայն։ Այսինքն չէր կարող ունենալ այնպիսի ծավալի ցայն, որ նույնիսկ ազգային ժողովի 2/3-ը ցայների լինեին իրենց վերահսկողության տակ։ Այն ինչը մենք տեսանք Սահմանադրական դատարանի դդ կապած, երբ մի քանի ժամում 88-ի փոխարեն նույնիսկ 89 ցայն կար, ի հոկուտ Սահմանադրական դատարանի ապօրինի միջամտության եւ կազմակերպման Բայց ինչպես ունեցան այդ 88 զայնը։ Այհենց գիտեք, խնդիրը իհնչումն է, որ Երևի թ հելագարության կանխավարկածով համանդրության հեղինակները չեն առաջնորդվել եւ չեն նախատեսել վերին շեմի համար զսպող թվականակ, որտեղ չեր կարող այդպես լինել։ Հավատացեք, երբ 2018 թվականին արդյունքներ արդեն կային, ես ինքս խոսքերից մեկում ասել էի, որ հենց դա է համանդրական ճկնաժամը։ Որչտե ս համանդրական ճգնաժամը համանդրական դատարանում է որտեվ կարծես թե բոլորը հասկացան որ այնտեղ ճգնաժամ չկար այնտեղ լրիվ այլ օրակարգ կա այլ համանդրական ճգնաժամը ազգային ժողովում էր երբ օրինակ համանդրական օրենքի համար պահանջվում է 80 զայն այդ 80 զայնն էլ ուներ իշխանականի ֆայլը հիմա էլ ունի կարծես թե համանդրություն փոխելու համար պետք է 88 զայն դա էլ ուներ ասում եք այ դա համանդրական ճգնաժամ է որովհետև խորհրդարանական կառավարման համակարգում չի կարող լինել այնպես որ ընդդիմությունը ընդդիմադիր խմբակցությունները դուրս լինեն հարցերի քննարկումից որ մեկ խմբակցություն ինքը որոշի ինչ ուզի անի եւ նաեւ տեսնում ենք թե ինչ ձևով է դարվում տեսնում ենք um, որ օրինակ մեր համանահդրության բացն է պարոն վարձակ ես այդպես եմ կարծում եւ իդեպ պետք է նաեւ նշել նույն օրինակ падգամավորների այդ գործողությունները տեսնում ենք նաեւ թե ինչպես է հենց իրենց կուսակցության մամուլի խոսնակը գնահատում իրենց համեմատելով նույնիսկ ոչ թե համեմատելով այլ նվազ նշանակություն տալով ուսապարտից այո ուսապարտից նաեւ այս պայմաններում այդ պայմաններում մենք տեսնում ենք са քայլեր քաղաքական զարգացում կամ քաղաքական խմբակցություն դիտարկել։ Ներդառնանք ԲԴԽ-ի շուրջ կատարող իրադարձություններին, արդեն Գագջանգիրանը եւ Դավիթ Խաչատուրյանը ԲԴԽ-ի անդամներ են երեկ է տեսան, որ քաղաքական ռիստի вороշմանն են մասնակցում, նախտա ինչպես էլինում եթե քննարկմանը չեն մասնակցել, ինչու է ներկա որոշման հրապարակմանը, տեսան, որ անտեսված ցանկացած հիմնավորում, դատական օրենք՝ համանրդական օրենքի 87-րդ հոդվածը կարծես թե համար նա փակման հնարքել ու ելել Ջանգիրանին դառնալ ԲԴԽ անդամ, այնու ամենայնի Gagjangarian դարձավ։ Ինչ է Gagjangarian-ը երկեր բարձակույն դատական խորհուրդ, մեկեր որքանով են համատեղելի բարձակույն դատական խորհրդի անդամի եւ ասենք քաղաքական հայտարարություններ անելու գործառույթները, որովհետեւ մենք տեսանք, որ ԱԺ-ի ամբիոնից օրնակ նա գնահատական տվեց մարտի 1-ի գործող դատական քննության ընթացքին, ասած, որ ձգձկել են եւ հատկանշական է, որ օրինակ բերեց իր ցորցի հետ կապված այսինքն ինքը այստեղ անձնական շաղրջություն նույնպես բերեր, որ իր ցորցը նախաբաթրաստական շրջանը 1-2 օր հետո էլ։ Սա ինչպես է տեղի ունենում եւ առհասարակ ինչ առաքելության թե դադջանգիրյանը բարձագույն դատական խորհուրդը ո՞նց է տեսնում զարգացումներին դե� այնտեղ։ Այսինքն ստեղ ակն հայté որ հերթական քաղաքական գործընթացն է։ Այսինքն այստեղ տեսնել իրավական գործընթաց, այսինքն ապա քաղաքական անձի ներկայացությունը բարձրագույն դատական խորհրդում, այդ գործընթացի անկախ անաչար կազմակերպումը բացարձակապես դա չկա։ Պարզապես իշխանական խմբակցումը ցանկանում էր իրեն շատ հավատալի, շատ վերահսկելի եւ կառավարելի անձի գործ ուղել բարձրագույն դատական խորհուրդ, որովհետեւ այստեղ ուրիշ դրամաբանություն ես չեմ տեսնում։ Անձ, որը Ինչ նայev հենց ազգային ժողովում ելույթում այն աստիճան իրավական պրիմիտիվ նույնիսկ խախտումներ էր դուլտալի իսկ որ արդյոք հենց այդ անձն է իրաբան գիտնականը որը համապատասխանում է օրենսգրքի պահանջներին իդեալական կներեք Ղամբարյանը հետաքրքիր գրառումներ կատարել դոկտոր պրոֆեսոր որ դա ով է համարվում օրինակ եթե արտուր ղամբարյանը վերջին տարիների ընթացքում նույնիսկ կարող է ասել չի եղել ամիս որ գիտական գործունեության արցունք չհրաπαրակի, ոչ թե գիտական գործունեությամբ զբաղվի, այլ արցունք հրաπαրակի։ Ու ի դեպ կարող եմ ասել, գրեթե բոլոր տեսակ հարցերի վերաբերյալ պրոֆեսոր Ղամբարյանը ներկայացնում է իր գիտական հոդվածները, որոնք նաև հրաπαրակվում են օրինակ Ռուսաստանի Դաշնությունում, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա պատկերացրեք, դուք կարող եք նիժալի վրա դնել Իրաաբան գիտական ղարքավիճակ ունեցող պրոֆեսոր Ղամբարյանին եւ Իրաաբան գիտականի ղարքավիճակ ունեցող այդպես կոչվող իրաաբան գիտնականի Ջանգիրյանին, ով իր վերջին գիտական աշխատությունը, որը ներկայացում է իբրև գիտական աշխատություն, գիտեք ինչն է՝ բովանդակությունը։ Ազգային ժողովում իր ելույթները։ Գիտական բովանդակություն։ Դա որպես գիտական աշխատություն Միքոթեփյան, մենք չենք հասկանում։ Հասկանու՞մ է կամ ուրեմն մենք իրաաբան գիտությունը չգիտենք ինչ է։ Եվ իրաաբանության Եվ դիտեք պատկան չէ որ նաև այդ իբրև գիտական աշխատությունը հարաբերակվում է անտարեսի կողմից գն այստեղ ամեն ինչ այն աստիճանությամբ տրինք չի։ Հակ հողջանակների։ Եվ հիմա մի բանն եմ ուզում ընդ գցել։ Դուք նշեցիք, որ Օրենսգրքի խնդիրը տարիքային համանախակման հետ կապված։ Հանուն արդարության պետք է նշեն։ Սամանադրությունը ուղղակի նման համանախակում չէ նախատեսում իրավաբան գիտնականի համար։ Այստեղ ես մի ճշտում եմ ուզում անել, պարոն Վարդեվանյան։ Բարձագույն դատական խորհրդի դատավոր եւ իրավաբան գիտնական անդամները նույն գործառույթները չունեն դատական բարձագույն դատական խորհրդի նույն ցայնը չունեն իրավացի։ <speaking speaking> Նույն իրավասությունը ունեն, ինչու է մի դեպքում գործում տարակային համանափակման օրենքը, իսկ մյուս դեպքում ի՞նչ համանափակում է տարկաին, եթե ս համանադրությունը սա, այլ ի՞նչ համանադրության ո՞ր բացը։ Հետարքիր հարց եք տալիս, ես գտնում եմ, որ իրականում համանադիրը տرامբանությունը գտել է նրանوں, որ այդ հարցը կարգավորվելու է դատական օրենսգրքով որը համանդրական օրենքի։ Դե տեսնում եք նաեւ ծառայողական մեկնաբանությունների, տարընթերցումների տեղի ունելը։ Այստեղ սա խնդիր է գալիս հենց ինչից մենք խոսում էինք հենց ամենասկզբում։ Մենք ունենք համանդրության մեկնաբանման այնպիսի ֆորմալիստական, ձևական եւ ցանկի լասել ըստ հարմալության մեկնաբանման միջավայր, որ արդեն շատ բարդ է դAmen ինչը կանխատեսել այսինքն ոչ ոք չէր կարող պատկերացնել այդպես հիմա ամերիկայի միացյալ նահանգների համանդրությունը եթե մենք տանք այս իշխանական падգամավորներին չեք պատկերացնում ինչ չէ կմոգոնեն mm -hmm. որտեղ ԱՄՆ-ի համանդրությունը առ հասարակ գրեթե պոստուլատներով է խոսում mm -hmm. սկզբունքներով է խոսում Այնտեղ առասարակ տարիների համանախապակումներ չկան եւ այլն, այնտեղ որոշակի ավանդույթի ուժով են հարցեր կարգավորվում։ Պարզից էլ պարզ է, բարձրագույն դատական խորտը հանդես է գալիս որպես դատարան։ Այո։ Իրավաբան գիտնականը հավասարեցված է դատավորին։ Եվ բնական է, որ պետք է իրենց միջև լինի որոշակի համաչափություն, բացի այդ Հարգանքով վերաբերվելով ավաքսերնդի մեր բոլոր ներկայացուցիչների նկատմամբ, բայց այն megennabanutune, vorë nerkayatsnumë etpes kochvats iravaban gitnakanë, nshanakume vor orinanak qarogë nayev 95 tarekan iravabanë, vorë unetselë gitakan gorzuneuytsyan ports darna barsrakuin datakan khorti antam. Չէ, որ դա տرامաբանությունից դուրս է, որովհետև ամեն դեպքում նման տեսակ գործունեությունը առողջության վրա էլ է հետևանքներ թողում, և դրա համար է նաև այդ ալիքային շեմը։ Դա է նաև այնպես պատճառը, թե ինչու է տալիքային շեմն ախտատեսվում։ Բացի այդ, դատական օրենսգիրքը կոնկրետ նախատեսում է, չէ՞, այդ համանափակումը։ Տեսնում եք, որ կա քննքիր համանդրություն եւ դատական օրենսգիրք փաստաթղթերի միջև։ Ինչն է քննքիրը դիմել համանդրական դատարան։ Ո՞վ պիտի դիմի։ Ոնակ ենց ազգային ժողովի իմ քայլը խմբակցություն։ Ազգային ժողովի իմ խմբակցություն չի դիմի, հասկանում եմ։ Դե չէ, բայց տեսեք ի՞նչն է իրավիճակը։ Չէ, որ արդեն համանդրական դատարանը ամենաարդար համանդրական դատարանն է։ Չէ։ Չէ, այդպես է իրենց պատկերացումը։ Հիմա եթե մենք ունենք իրավիճակ, որ ամեն դեպքում իրական կյանքում կա այդ մեկնաբանման ֆնթիրը, գոյություն ունի։ Հիմա արդյո՞ք ավելի ճիշտ չէ ռիսկը փարատել, վերջնական մեկնաբանություն ունենալ, նոր անցնել գործողությունների ինչներ այդ շտապողականության պատճառը եւ մի հետարքի բանել հիշեցնեմ հատկապես իշխանական աջակամավորներին որոնք նաեւ իրավաբան են որտեղ հուսով եմ հետևել են այս ընթացքում ինչեր է տեղի ունեցել ազգային ժողովի նախկին նախագահ պարոն բաբլոյանի նկատմամբ քրեական հետապնդումը բացառապես կառուցված է օրենքի մեկնաբանման հարցի վերաբերել ՀԿՑ-ն եւ դատախազությունը գտնում էին որ պետք է ազգային ժողովի նոր կանոնակարգը գործեր իսկ կիրառվում է ազգային ժողովի 5 կանոնակարգ, որը ես գտնում եմ որ բացառապես դրամաբանական էր, որ 5 կանոնակարգը կիրառվեր, բայց ամեն դեպքում տեսեք մեկնաբանության համար քրյական հետապնդում է հարուցվել։ Այնտեղ նաև օգտագործում էր ձևակերպում, որ ամեն դեպքում օրինակ հրայր Թովմասյանը եղել է հանրապետական խմբակցության անդամ եւ այլն դրանով կամ որոշակի կապեր, բայց նույն բառերը, նույն դրամաբանությունը կառուցվելու է նաև գայկ Ջանգիրյանի ընդրացան վերաբերյալ։ Նույն այդ մեկնաբանությունը չկա այս դեպքում։ Բայց եթե դուք ստանդարտը քրյական հետապնդման եւ գործ դատարան ուղարկելու, դիտարկում եք օրենքի մեկնաբանման հարց։ Բայց ես թ дума դա չի նկատվում, դա մոռացվելու է։ Իհը։ mm -hmm. Չէ՞ որ դուք եք այդ ստանդարտը նախատեսել, որ ՀԿԾ-ն մարդկանց նկատմամբ քրյական հետապնդում օրենքի մեկնաբանման հետ կապված հարուցի։ Արարատ Միրզյանն էլի դեպ հայտարարությունը տարածեց, որ առաջադրվել է Գայք Ջանգիրյան։ Հայտարարությունը տարածել է Արարատ Միրզյանը։ Պատուհի նկատի ունենալով։ Արատ Միրժանին դեր կան դարտանք պան Վարդիբանյան։ Վերջացնելով ԲԴՀ-ի 2 նոր անդամների թեման, մի աշակերտ հայտարարությունն է արեցին եւ Գագիկ Ջանգիրանը եւ Դավիթ Խաչատուրյանը անդադարցան դատական ակտերի, որոնց վերջնական դատական ակտի որոշումները իրենք չեն կազմած, մասնավորապես խոսքը Սեյուչին Աշոտ Մինասյանին վերաբերող գործի մասին, է, դրան նաև դատավոր Արման Հովանսյանն էր անդառձելով կայացել այդ վճիրը, ինչպես են իրավաբան գիտնականները խոսում մի բանի մասին, ես հատուկ եմ շեշտում իրավաբան գիտնականներ, որովհետև իրենք դրան են հղում տարած։ Խոսում մի գործի մասին, մի դատական վճռի մասին, որի վերջնական կան դատական որոշումը հրապարակումը իրենք չեն տեսել, չեն կարդացել։ Ես օրինակ մի անգամ անդրադարձ այդ հարցին, թող ինձ խնդրեին, ես ինչ որ կերպ կփորձեի իրենց mm -hmm. փոխանցել, նախակննական գաղտնիքը կփորձեինք մի ձևտես, mm -hmm. ամեն ha. դեպքում շրջանցեինք, թող կարդային, ու ամեն դեպքում իրենց խղճի առաջ, իրենց մասնագիտական ворակների առաջ թող իրենց հարց տային եւ դրա պատասխանը գտնեին։ Կարող էին արդյոք Հովանեսյան Արմանի նման դատական ակտ կազմել։ Այդ ворակ, պատճառաբանվացության այդ աստիճանի Ну и них ամեն ինչ ան ուղղակի ապացույցը պահարանը Եթե դատական ակտը չեմ սխալվում Որտեւ իմը ասում են դավականի երկար են 30-40 40 էջի հաստնող Ասքա թի պաթենտ դատավորները կայացնել նման Ես այդտեղ խնդիր է։ Այո, որովհետեւ ես գտնում եմ, որ օրինակ, Պարոն Հովանեսյանը կարող էր երկու edge-ի վրա շարադրել։ Երկու edge։ Գիտեք ինչի համար, որովհետեւ micronaut-ներ այդտպիս։ Այդ միչնորթությունը կարելի էր 1-ու կեսից երկու edge-ով զուգաբեզ մերժել, որտեղ միչնորթություններ այդտպիս։ Նույն Ջանգիրյանը եւ մյուսները ཐողուղակի մի հատ հարց տան իրենց։ Իրանք միչնորթությունը կարդացել են։ Իրանք դատական նիստին մասնակցել են, որտեղ քննիչը տալիս էր հարցերի պատասխանները որոնք իար կդրռնփակեն եղել, ցավոք սրտի։ Իրանք տեղյակ են այդ ամնից, ոչ տեղյակ չեն։ Ինչ-որն է տեղյակ, խոսում են եթադրենք, ասենք զինամթերքի մասին, կներեք, ես կարող եմ ասել, որ այդ զենք զինամթերքը, որ փորձում էին վերագրել հրամանատար Մինասյանին, կարող էին պարզապես տարածել նաեւ ցանկացած անձի վրա։ Ես հիմա չեմ ուզում ամբողջ հանգամանքները գործի բացայտել, բայց նորից եմ ասում, այդ զենքերը որևէ կերպ հնարավոր չէ կոնկրետավորված առնչել հենց Աշոտ Մինասյանին, հենց Աշոտ Երկաթին։ Բայց ինչ էիք ակնկալում։ Այդ ժամանակ ուզում էինք անպայման ուզես, չուզես մի ձև ինչ որ կանանք տրվի, դե այս իշխանությունների օրոք ես դրանք իհարկե գիտեք խնդիրը որն է, որովհետեւ գայք ջանգիրան առհասարակ նայած չի հետևել վերջին զարգացումներին, այդ թվում Վճռաբեկ դատարանի նախադեպային իրավունքին, այլ չի ասեմ եվրոպական դատարանի։ Որտեղ ինքը parzapes տեղիակ չի, թե որ դեպքում է հիմնավոր կասկածը հաստատվում։ Հիմնավոր կասկածը դա ԱԱՀ-ի հայտարարությունը Հիմնավոր կասկածը գործի փաստական տվյալների վելյուցիոնն է ու դրանով հիմնավոր առնչությունը, որը այնպես չի որ ցածր ապացուցման շեմ է, դա բավականին բարձր ապացուցման շեմ է, կոնկրետ անձին վերագրելու համար։ Հակառակ դեպքում ես դրա մասին էլ եի խոսել։ Իսկ եթե հիմա մեկը հայտարարություն անի, որ օրինակ ես եւ դուք ծովահենությամբ ենք սպաղված։ Հիմա ա, այսինքն տենց հայտարարություն տարածի, ծովահենությամբ։ Հիմա այդ ժամանակ պետքա կալանքը տրվի, թե պետքա ամեն դեպքում նայեն, ասեն Կարող է Հայաստանում ցովահենություն հնարավոր չի։ Դրան համarel մերժում ենք Կալանքը, բայց հետո մարդիկ կնենք ասեն, տեսեք, ԱԱԾ-ն հայտարարություններ տարածել մերժեցին Կալանքը։ Պարոն Մարտոմյան, ազգային ժողովում Գագյանյան նա մի ուշագրավ զավեշտալի հայտարարություն է լարեց դրանից հետո համաներդեպս Facebook-յան հայկական Տիրություն բავկանին անարդարձներ եղան զավեշտալի ասած որ չամուսնացած տվաժորները օրինակ քննում են ամուսնալուծության գործ ինչ կապ ուներ չաշխատանք ամեն դեպքում բայց երբևէ տվաժոր չաշխատած Գագիկ Ջանգիրյանը ինչպես էր կարծիք հայտնում տվաժորի կայացած դատական ակտի մասին նույն դրամաբանության մեջ չի շատ ճիշտ դրամաբանություն տարակ առավել եւս նաեւ ո՞րը ավելացնեն իսկ իրավաբան գիտնակ հանդես եկող Ջանգիրանը կամ Մյուս տեխնացոն ինչպես կարող են քննարկման առարկա դարձնել դատական ակտը, որը կարող է քննարկման առարկա դառձվել՝ փաստաբանի կողմից, տվյալի կողմից, կողմից եւ վերադաս դատական ակտից։ Սա է սուբյեկտները։ Մնացյալը պարտավոր են པարզապես ընթունել դատարանի ակտը։ Այհենց նույն օրինակ Ջանգիրանը կամ Մյուսը։ Այսինքն սա, գիտեք ինչ, այնքան պրիմիտիվ բանն ասում։ Սրա մասին ունից չպետք է ասեմ որտեղ սրան մասին գիտեն նաև ոչ իրաբանները, որ դատարանի ակտը դա դատարանի ակտ է, որը ընդունվում է Հանուն Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության անունից։ Հիմա ի՞նչ էի ուզում ասել։ Ձեր օրինակը շատ տրամաբանական է, շատ տեղին է։ Իսկ ինչպես ստացվում է մարդը, որը երբեք դատավորի պատասխանատվությունը չի գիտի, ի՞նչ է։ Պետք է որոշի դատավորը արդյոք կարկախական խախտում է թույլ տվել թե ոչ։ Այդ նույն տրամաբանությունը, եթե այդպես շարունակենք, կամ դատավորը, որը երբեք սpanություն չի գործել, կարող է քննել սփանության գործ ավազակության մի գործ։ Միգուցե դատավորները պետք է խուլիգան լինեն, որ պատշաճ խուլիգանության գործ քննեն։ Իսպես շառնակ, չկա նման բան։ Հասկանու՞մ եք, իվերջո, երևի նորից եմ ասում աշխարհի տենդենցներին, երևի թե չի հետևում ձեր նշանս ան։ Բաւարտեվանյան անադառնանք նախորդ շափար տեղի ունեցած Ռոբերտ Քոչարյանի և այլոցերի գործով դատական նիստի պայմանական ասած այսպես միջադեպ տեղ ունեցա դատարանում ձեր եւ դատախազ Գևորգ Բաղդասարյանի հետ խոսքը վերաբերում էր նա այդ ռեպլիկին որ այստեղ ավելի վաղ կատարած այս ռեպլիկին մայիսի 8-ին դատական նիստին շուշի ազատագրման օրը երբ նա ասաց, որ այստեղ ոչ ոք չի դատում նախագահ քոչարյանին շուշին ազատագրելու համար դուք այտեն օրինակը շատ տեղին թերևս մեջբերեցի վերջին մեջ դատական նիստին ինչի սկսեց ուրեմն այդ խառնաշփոթը այդ իրարանցումը ինչու էր այդքան վիրավորվել Կևոր Պարգեսյանը դուք հետո շփվել եք, զրուցել եք Պարմ Baghdasaryan-ի հետ։ Ինչու այլ կերպ այդ միջադեպը չհարցնի։ կա, Կարող է չլինել, ինչու այդ խնդիրը այլ կերպ չլուծվեց։ Ə... Իտե պարսուր 37 դուք, դուք դատականից կարծես թե չունենք մենք հիմա այդ ժամին ենք ծայնագրվում։ Այո, այսօր դատականից չունենք, որովհետև գործընկերներիցս մեկը նաև հենց նախորդ որը ոչ պատորը երբ Տիկին Դանի Մեքյանը հրաπαրակեց բացարկների վերաբերյալ որոշումը, որը բնականաբար մերժելու մասին պետք է լիներ, այլ ակնկալիքել չկար։ Ամեն դեպքում նաև արձանագրված որ դատական նիստը առաջիկա 3 շաբաթի չլինելու այլ հաջորդ որտեւ հիմնավոր պատճառք։ ըհը Տեսեք, ես Գևոր Բաղդասյանին ճանաչում եմ։ Ամեն դեպքում ինքը իրավաբանական գիտությունների թեկնածու է, ես ինձ էլ իրավաբանական գիտությունների թեկնածու եմ։ Երկուսս դասախոսական աշխատանքով ենք սպահվել, որոշակի օրեն հիմա էլ ենք ս բայց ամեն դեպքում պետք է նկատի ունենանք, որ այն գործը, որ ուներ գravelել է ինքը եւ փորձել է եւ փորձում է, ամեն կերպ պաշտպանել այս ապորինի մեղադրանքը։ mm -hmm. Այս շինծու քրյական գործը, որի շրջանակերում ոչ միայն փորձ արվեց արժեզրկել Արցախյան մեր հաղթանակների արժեքը, այլ նաեւ ամեն կերպ փորձեցին նսեմացնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սپانերի արժեքը։ Դատական չէ որ այս գործով մենակ մենք ունենք ամեն անգամ դատական նիստերին երկու գенераլ գնդապետ նստած։ Իդեմս պարոն Օհանյանի եւ պարոն Խաչատուբի։ Մենք ունենք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ, Արցախի առաջին նախագահ եւ ես նաեւ սա եմ ուզում ընդգծել, Արցախյան առաջին պատերազմի թիվ 1 պատասխանատուին են քրյական հետապնդման ենթարկում մի անհասկանալի ապորինի գործընթացով։ Եվ շատ ճիշտ նշեց նախագահ Քոչարյանը, որ Եթե ստացում է իրեն մեղսագրում են իբր համանադրական կարգը տապալելը։ Բայց նոեմբերին ինիցիատում ոչ օրըս ռազմական դրություն պահպանելը։ Տ Data հայացության համար խնդիր չի։ Նախագահ Քոչարնենակ մասին խոսեք արտակարգ դրությունը։ Եվ շատ ճիշտ եք։ Covid-ով պայմանավորված Covid-ով պայմանավորված ոստիկանական զինված ուժեր Երևան քաղաքի կենտրոնում ելելը։ Դա նորմալ է, Covid-ի համար։ Եվ ռազմական դրությունը ի՞նչ օր է պահպանվում։ Եթե ոչแมմ silent գծել։ Գիտեք չի ինչի ਆ պատահում։ Որովհետեւ ռազմական դերության պայմաններում անվստահություն չես կարող այդպես վարչապետին։ Փորձում են այդ երկու փուլ դարձնել, որ միած սկզբից ստիպած ռազմական դերությունը հանես, հետո նոր անվստահության։ Բայց ռազմական դերության պայմաններում կարելի է խորթանի ինքնալուծարման հաստնել այլևալ եղանակներով, factore։ Իհարկե այն էլ է մի քիի հարցեր քննարկել, բայց մի բան եմ ասում, ռազմական դերության սախ համանախագումներն էլ համաձա։ Հետո փաստացի իրենք նույնիսց չեն ակցանում, որ դրա համար են փապում։ Պարոն Բաղդասյանի հետ մեր բանավեճը, կայلہ ասեմ, նրա շուրջն է, որ ես ուղղակիորեն գտնում եմ, որ եթե պարոն Բաղդասյանը անգլիացեր իր խոսքերում, երբ ասում է Շուշին ազատագրելու համար ոչ ոք դատարանում նստած չէ, ապա նույն ձև անգլիացօրեն պետք է նաև պատասխանի, իսկ Շուշին հանձնելու համար մարդիկ ինչու նստած չեն։ Ես արնվազն գտնում եմ, որ հանրության մոտ արդեն նույնիսկ երկրորդ կարծիք չկա, որ Շուշին ոչ թե Պատերազմի զինված բարձ գործողությունների արցունքում վերցվել է մեզանից, այլ պարզապես շուշին հանձնվել։ Կներեք, պարոն Մարտեվանյան, ուսագրավ էր, որ Գևորգ Բաղդասարյանը չվիճարկեց ձեր հանձնել զեկակերպումը, չվիճարկեց նույնս միջումից հետո։ Չվիճարկեց։ Ես ուսադրություն եմ դարձել։ Չվիճարկեց եւ ես օրինակ դա կնշեմ որպես մի դերական իրավույթ պարոն Բաղդասարյանի խոսքի մեջ։ Բայց ես մի բանն եմ ուզում ասել։ Ամեն դեպքում Պարոն Բաղդասյան, այն անձը չի որ հենց ինքն է գնացել եւ Շուշին հանձնել։ Այո։ Շուշին հանձնելու ամբողջ պատասխանատվությունը པարզ է որ քաղաքական իշխանություններինն է։ Տեղալ երկրորդ կարծիք չկա։ Նույնիսկ կարծես թե իրենք այդ հարցից չեն է խուսափում։ Օրինակ ասում են Շուշին դժգույն դժբախտ էր եւ այլն սենց մտքեր են ասում։ Ադրբեջանական էր։ Էլ վերջերս է մի հատ է པարզվեց ադրբեջանական էր, այսինքն ամենաշատ հայական մեր հայոց եկեղեցու պատմական նման հագեցածություն ունեցող շուշին արծвец ըստ այդ անձի ադրբեջանական էր իսկ հետաքրի է ժամանակին 500000 հայ բնակչություն ունեցող բաքուն ինչու հայկական չէր այդ տرامբանությամբ այդ տرامբանությունը չի շարունակվում ցավալի օրին բայց այդ հետարքիր բանը կասում Ոquies երբեք դիտույթում եល հարց չեմ դիտարկի եւ ես երբեք կարծում եմ մեզանից ոչ ինձ սերունդը ոչ ինձ, ինձ ավելի մեծ կամ ավելի յերիտասարտ սերունդը չէր պատկերացնի որ ազգային ժողովում հայաստանի անապետության ղեկավարը նման խոսքեր պետք է արտահայտեր երբեք չէինք պատկերացնի ինչևէ ស្տե խնդիրը նրանում է որ պարոն Բաղդասանը փաստացի վերածվել է Գորցիքի Շուշին հանձնողների մոտ հիմա դրանով արդյոք չի ստացվում իր առընչությունը այդ պրոցեսի որտեվ ո՞րպես չի ինչի էին օրինակ Ռոբերտ Քոչյանին այդքան կալանավորված ապահում ու ինչի էր այդքան հեշտ Ռոբերտ Քոչյանին կալանավորել հասկու՞մ եք այդքան հեշտ էր օրինակ menk հիշում եք նաև դրա վերաբերյալ հարցազրույց էի տվել արայիկ հարությունյանին իր հայտի զայնագրությունից հետո ոչ որըս չեն հարցակննեն բայց օրինակ Ռոբերտ Քոչյանին կարելի էր մի քանի օրում կալանավորել այնտեղ խոսում ենք հարցակնության մասին որը ոչ որըս հարցակնությունը չեն կարող անել բայց խոսում ենք պաշտոնաթող նախագահի պաշտոնաթող նախագահի կալանավորման մասին ու այդքան ապորինի ձևով էլի կալանավորված ողելու։ Ինչի մենք մռանում ենք ոնց է պարոն Բաղդասյանը նման տեսակ վճռականության պայքարում նրա համար, որ Ռոբերտ Քոչյանը լինի անազատության մեջ, լինի կալանավորված։ Գևոր Բաղդասյանի մոտ հարց չեր առաջացել, թե ինչի մայիսի 8-ին հենց, որը իդեպ ուրփատ օր էր, ոչ թե 3 շաբթի ալ ուրփատ օրեր մենք մայիսի 8-ին ունենում էինք դատական ցուցի, որի օրակարգը 1 հարց էր Ռոբերտ Քոչարյանին շարունակել ապոլինի պահել կալանքի տակ թե ոչ բայց դատական ցուցի օր դատավորի չի նշանակում դատավորն է նշանակում իսկներեք օրինակ Բաղդասարյան Գևորգի մոտ մտաուկցիոն այդ օրը նման ցուց ունենալը արցախի ազատամարտի հաղթանակի թիվ 1 պատասխանատուի համար տարակուսելի չէ տարակուսելի չէ Այլ հենց հակարակը, է, ձև, կովիդին, այդ օրը Հակառակը Գևոր Բաղդասյանը գտնում էր, որ Ռոբերտ Քոչենը ամենց ձև չնայած COVID-ի նույնիսկ այդ ժամանակ ահագնացող տեմպերին պետք է լիներ կանանավորված։ Սա էր Գևոր Բաղդասյանի դրկորոշումը։ Հիմա կներեք։ Բայց եթե մենք ասում ենք, որ այս ամբողջը քաղաքական գործ է, որը ունի ཐակնված օրակարգ, որը լրիվ այլ տեղ է տանում, որտեղ մայիսի 8-ին իսկ նշանակելը եւ այդ օրը քննել Ռոբերտ Քոչանի կանանավորման հարցը Հայտնի ձևակերպումով ասեմ, ընդունելի է եւ ցանկալի է միայն Հայաստանի իշխանությունների համար, Ադրբեջանի իշխանությունների եւ Ադրբեջանի ժողովրդի համար, որտեղ այդ օրը nist դնելը ու քննարկել Քոչանի խափանությամի շոցած ուրիշ տարբերակ չկա այդտեղ։ Բայց հիմա Գևոր Պաղդասյան այդ ամեն ինչից հետո, երբ տեսնում է թե ինչ եղավ նոեմբերի 9-ին, երբ տեսնում է որ 44 օր ամեն օր մեզ խափել են։ Ամեն որ խաբել են եւ վերել են հասցրել են նրան, որ շուշին էլ համձնել են։ Բայց շառanak իրա մոտ, օրինակ, հարց չի առաջանում, լա բայց ինչի՞տենց ստացվեց։ Մի քուտս առաջին ամեն ձեզ փոխանցել է, բայց ինքը իր հոկեկան թվայտանկները չի վերելու դատական ըստերի դալիջ։ Ես ուզում եմ մի բան ասել։ Նաեւ սա եմ ուզում ընդգծել։ Այն որ Գևորգ Բաղդասյանի մոտ նման արձագանք եղավ, Այսինքն իր համար դա վիրավորական էր։ Նոակն հայտը այնպես էր մարտկային օրենքն այնպես էր։ Ես դա որոշակիորեն դրական եմ համարում, որտեվ կներեք, կարծես թե ազգային ժողովի պատգամավորների մեջ ոչ ոք նման արձագանք չի ունեն։ Ոչ ոք։ Ես հույս ունեմ, որ Գևոր Բաղդասյանն իսկապես այս պահը կօգտagorցի եւ մի գուցե իր մեջ որոշակի վերայիմաստավորի։ Ամեն դեպքում դատական նիստի ընթացքում Գևոր Բաղդասյանը նշում էր, որ օրինակ ստացել է պետական ապարկի սերս Սարգսյանի կողմից։ Եվ իր աշխատանքային գործունեության ընթացքում դա շատ կարևոր էլ է, որ նման པարքև է ստացել։ Ես ուզում եմ ասել, որ նախկինները գնաթել ընկերուկ բարձեն, դա ճիշտ է։ Ես ուզում եմ ասել, որ ամեն դեպքում կարելի է վերայիմաստավորել եւ որոշակի հարցերի պատասխաններ ինքը իր մեջ կարող է գտնել։ Չնայած դրան մենք որոշակի հանգամանքներ զրուցել ենք նաև առանձին ենք զրուցել եւ կարող եմ ասել որոշ հարցերի վերաբերյալ նույնիսկ ունեցել ենք միասնական պատկերացում ես, ես հիմա փակագծերը չեմ բացի ամեն դեպքում մենք երկուսով զրուցել ենք Եխ. բայց էտեմ ուզում հատուկ ընդգծեմ ես իսկապես կցանկանայի որ մենք ունենայինք իրավիճակի իրական փոփոխություն որովհետեւ շուշի հանձնողները չեն կարող նույնիսկ չհարցակննվել կներեք եթե արայիկ հարությունյանը զայնագրությամբ որի Զանգացանի իսկությունը ոչ մեկ չվիճարկեց։ Մենք դրա մասին դեր կխոսենք, պարոն Վարդեւանյան։ Հիմա մի ճշտում՝ ողակի Ազգային ժողովի մասին խոսեցինք։ Դեс համար նորմալ էր, որ այնուհետո, երբ որ հարաբարակվեց Միքայել Մինասյանի կողմից Սուրբ Պաթուռում նախին տեսփան, Ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանի մասին ղորցակալ լինելու լուրը, աճ է ղորցակալ դրանից առաջ Թուրքական հանտուկ ցարությունների ղորցակալ լինելու հարաբարակվեց նրա ձեր խով գրված դիմումը, օմեգա ցածկանունը եւ դրանից հետո տեղի ունեցավ արժնիստ եւ падգամավորների աթումն եւ անդիմադի խնդབակցությունները, հագից նստած էին այն նիստին ազգային ժողովի, որը վարում էր մասնավորապես գործակալ լուսյան մեջ մեղադերվող Արարատ Միրզոյանը եւ որևէ մեկը այդ մասին հարց չդվեց կարծես թե Արարատ Միրզոյանին ունի համար նաև զարմանալի է որ կարծես թե ովևէ մեկը նաև հենց պատգամավորներից որովհետև չէ որ, որ իրենց ամենօրեա աշխատանքը առնչվում է հենց այդ ամձի հետ նույնիսկ իր ապաներին կարծես թե չեն դիմել այո իսկական նույնիսկ այդտեղ իրենք հարց չունեին ամեն դեպքում որովհետև իվերջո տեսեք բավականին լուրջ մեղադրանքներ են դրուց Դա 20 ռոպե հետ ու ሄρκեց Այսինքն գիտեք այնպես չէ որ ሄρκեց այն ինչը ներկայացվել էր նակառածն արդյոք միបាន ասած գրված դինումի վերաբերել օրինակ դրա իսկության դրա պատշաճության կամ ոչ պատշաճության։ Ես նոր պաշտան չեմ տեսել։ Բացի դրանից ազգնամ տանկության ծառայության աշխատանքի մասին գոնե մակերեսային ապատերացում ունեցող ցանկացած մարդ կարող է հասկանալ, որ երբեք ոչ հաստատել ոչ արիքելու պարտավորություն եւ որովհետեւ նույնիսկ ինքը ունի պարտավորություն հերկելու Հա ուզում եմ նկատել, ԱԱԾ-ն ունի պարտավորություն երկելու ցանկացած իր գործակալի վերաբերալ տեղեկությունը։ Այո, իհարկե։ Հակառակ դեպքում կներեք ԱԱԾ-ի հետ ոչ մեկը չի աշխատի, որտեղ դա ամենա, ամենա կարևոր գաղտնիության ռեժիմը յենթադրող հանգամանքն է։ Մենք չենք խոսում նրա մասին, որ վայ տեսեք գործակալն է կամ ինչ է, հա։ Միայն ուզում եմ հենց հասկանանք, լավ, այդ Թուրքիայի հետ կապված առընչության, ամեն դեպքում ցեղասպանության հետ կապված հարցերի։ Հա միառ քննություն արեք։ Մի բան էլի նկատի ունեցեք։ Ամեն դեպքում այստեղ պետական իրավապահ համակարգի անտարբերությունը կամ ոչ վճռական գործողությունների կատարումը հանգեցնելու է նրան, որ մենք ավելի խոցելի ենք դառնալու։ Որտեվ չէ որ նույն այդ մեր vaťը ցանկացող երկրները, որոնք կցանկանան ունենալ հնարավորինս ավելի մեծ գործակալական ցանց Հայաստանի Հանրապետությունում, նկատել են, որ փաստորեն դրան պատշաճ արձագանք չի լինի։ Հետևաբար ես գտնում եմ, որ առնվազն նման մշակույտ պետք է ի վերջո լինի Հայաստանի Հանրապետությունում։ Մենք պետք է entrենք ի վերջո, մենք իրավական պետություն ենք, թե ոչ։ Եվ վաղ թե ուշ դա պետք է հստակ դրվի, որ նման դեպքերում այո, պետք է հարուցվի քրեական գործ, այո, թող հայտարարվի, որ նախաքննությունը լինելու է շատ խիստ գախնի, բայց նախաքննությունը լինելու է Որ դիտեմ նա անկերպ արձագանքեն։ Պاوم Արտեբանյան նախորդ տարի վերջին փաստաբանների դատախազության նոטאացիան իրականացնում պանջում է քանդիպում Արթուր Դավթյանի հետ եւ խոսքը գտնում էր այն մասին, որ Նիկոլ Փաշինյանին մեག་ը դրան առաջադրվի 299 հոդվածով քրեական օրենսգրքի այն եպետական դավաճանություն Արթուր Դավթյանը ձեզ ընդունեց երեք փաստաբանի, որոնցից մեկն էլ Դուկեիկ։ Մենք հետո դրանից հետո զրուցել ենք, Դուկ ասացիք, որ Արթուր Դավթյանն ասել էր, որ սկանդվացություն ունի եւ համապատասխան հիմքերի դեպքում ինքը կարող է որոշակի գործողությունների դիմել։ Հիմա դուք ինչ եք ակնկալում, դուք իսկապես հավատում եք որ դա այդպես էլ կլինի, որ հանդիպեցի կարծուդավցյան հետ ու եւ ինչպես ինքներդ հիշեցիք միջահայտում այժմ չեն հարցակննվել հայտի հերաշուզազերուցի ֆիգորանտները Արայքարությունյանն Արցախի նախագահը եւ Ռուսլան Իսրայելյանը հիշեցնենք մեր հերոսդավի տողերին խոսքը գնում է այն հերաշուզազերուցի մասին երբ Արայքարությունյանը զրույցում ասում էր որ առնվազն 10 օր օգնություն է խնդրել Հայաստանից եւ այդ օգնություն չի տրամադրել ԱԱՀ-ն չի հարցակննել ԱԱՀ-ում արդեն հաստատել են որ կաքրեական գործ բայց Արցախիցել խոսնակը Արայքարությունյանի ասաց որ չի հարցակննվել Արայքարությունյանը հիմա դուք այս սվաղել ավելի վաղ մես Մովսես Հակոբյանը գեներալ գնդապետ հարցազրույցի հետ կրյական գործ հարուցվեց շատ անհասկանալի հոդվածով այս նախագնական մարմիններից այս իշխանության օրոք գործող հատուկ քննչական ծառայությունից ազգային ամբտանկության ծառայությունից ես կարող եմ ասել որ նա քիմքեր պիտի դรามադրեն որ դատախազությունն էլ աշկանդվածություն ունենա կամ չունենա նախ հիմքերի mass-ով դատախազությունը եթե հետևողական լինի նույնիսկ ԱԱԾ-ն էլ ՀԿԾ-ն էլ պետքա դรามադրեն հենց դրանում է տվյալխազության կարգավիճակի առանձնահատկությունը Դա, տվյալխազությունը ընտրու հesկողությունը իրականացնողն է եթե տվյալխազությունը չուզի այ իհարկե չեն տա հիմա հարց տվյալխազությունը ուզում է թե ոչ ուզում է թե ոչ հիմա տեսեք ամեն դեպքում իմ հայտարարությունը դատական նիստի ընդհացքում վերջին դանիբեկյանի նախագահությամբ հենց դրա մասին էլ ասում նորից եմ ասում շուշին ազատագրելու համար շուշին ազատագրելու մարդիկ հիմա դատարանում են Աշոտ Մինասյանը, որը 3 Արցախյան պատերազմի մասնակից է, ելի դատարանում ես տեսնում եմ Գևորգ Փահդասարյանին։ Ո՞նց։ Բոլոր այս գործերով տեսնում են գլխավոր դատախազի տեղը կան գալիս, կռիվ է տալիս, որ այդ անձին կալանավորվեն։ Լինեն կալանքի տակ։ Իրանց իրավունքները խախտվում են։ Անկախ նրանից ապոլինի քրյական ետապնդումը գալիս են եւ կռիվ են տալիս։ Բանալի ուզում եմ հասկանամ, այդ նույն կռվից, ի՞նչ լինում տալ հայրենիք հանձնացնալի։ Պարտադիր դիտեք հասարակությանը։ Ես համաձայն եմ։ Որ այդ, կարելի ասել նույն ԱԱԾ-ն, ՀԿԾ-ն տտախազությունը կուրը միավորված աշխատեն, պարտադիր կարող է ճափանիշներից մեկը հայրենիք ազատագրելու հանգամանք։ Ես իմ ասածը հենց դա է։ Դուք այդ մասին չգիտեիք, որ հանդիպում եկա Արթուր Դավթյանի հետ։ Գիտեք, ես էսպես կասեմ, ես ամեն դեպքում գնահատականներից սերծ կմնամ, ես սենց հարցին կմոտենամ հնչեց գնահատական, որ քաշքան նվացություն չունի։ և, Անցել է ժամանակ։ Ես կարծում եմ, այդ ժամանակը անցնելու հետ շուգար՝ նայev այդ խոսքերին գնահատականը տրվելու է։ Կարծում եմ, ես չէ որ պետք է այդ գնահատականը տամ։ Իդեպ եսի մտահոգությունները բարձրացայնել եի գլխավոր տ Data խազին։ Ամեն դեպքում ինն պատկերացրած ռիսկերը, կամ իասել իշխանության դատական գործերի նախաքննության ընթացքում գտնվող գործերի միջամտելու վճռականությունը բարձրացայն էլի այն որ իշխանությունը կարողանում է կանչել գլխավոր դատախազին բարձրագույն դատական խորթից մարդկանց վճռաբեկ դատարանի նախագահին դատավորների դատավորների եւ խոսել կոնկրետ գործերից հասկանում եք այսինքն կոնկրետ գործերից խոսել ոչ թե խոսել օրինակ դատախազությունում դատախազների հաստիկը ավելացնելու Ես գիտեմ բազմատիվ առաքինի դատախանների, որոնք ոչ մի քաղաքական գործերի մեջ չեն, այսպես կամ ասեմ միջամտում կամ վճռականություն ցուսաբերում, որ դան դատարանում կռիֆտան։ Հա, նման դատախաններ կան, բայց դատախանների աշխատավարձը բարձրացնելու հարց։ Ոնկ այդ ք ആരാ կհննարկվի վարչապետի եւ գլխավոր դատախանի միջեւ։ Բայց այդ հարցը ի՞նչ կհննարկվի։ Այլ կհննարկվuma, որ 55 հատ կալանքի միշնորդություննա ներկայացվե, կեսը մերժվելա իդեպ կալանքի միջնորդությունների մասին։ Հիմա այդ կեսն էլ երևի չի merjվի արդեն, որովհետև կալանքների խոզարկություններ թույլտվող նոր դատարաններ են ստեղծում, հակակոռուպցիոն կոմիտե, հակակոռուպցիոն դատարաններ, առաջնատարանի եւ երակնիչ ეს իրավիճակում երկրին պատահած այս աղետի պայմաններում սոցիալական կոլապս են հայտնվում տնտեսագիտն հայտնվել ու դրա առաջ են հերքում այսինքն այդքան առրելի միջոցներ ֆինանսական vaťնել այս մարմինները ստեղծելու համար առաջնահերթությունը ո՞նն է այս պահին են քննվում կոռուպցիոն գործեր մեր դատարաններում մեր դատարանները նաև կալանքի եւ խոզարկության գործ ենք ի՞նչն է հրատապությունը այս մարմինները ստեղծելու ես կարծում այդ մարմինը ստեղծելը դա քաղաքական պատվերների Իռռռ, մաչելի դյուրին իրացման համար է։ Այսինքն այստեղ կարծես թե նույնիսկ զևական չենել բարթացրել իբր։ Ամեն ինչ ընկան ակն հայտ են ցույց տամի։ Ճիշտ հասկացեք։ Այս ընթացքում դատարանները բազմաթիվ գործերով կանալնապորման որոշումներ են կայացրել։ Բազմաթիվ։ Վերաքննիչ դատարանները դրանց մի մասը բեկանել են, մի մասը չեն բեկանել, թողել են անփոփոխ։ Իսկ այն ամենը չէ՞ որ Հայաստանում բոլոր կանանանormal միջնորդությունները mershnum։ Դե ինձ հետաքրքրի է կոնկրետ միջնորդությունները։ Մի բան եល ասեմ, նայev լինում են դեպքեր, որ ես օրնակ դատական ակտին ցանոթանում եմ, եւ այսպես կարելի ասել մի քիչ մասնագիտական բան եմ ասում, զայրանում եմ թե ինչ լավ հիմնավորելա դատարանը, եւ հակառակում եմ ինք փաստարկների։ Դա էլ է լինի։ Հիմա տեսեք։ Խնդիրը ամոչնանում է որ կոնկրետ գործերով, այսպես կարելի ասել քաղաքական հնչեղություն ունեցող, պետք է որ պատվերները ճիշտ կատարվում։ Հիմա պատվերները լավ չեն կատարվում։ Պատվիրատուն որոշում է, որ իր պատվերների կատարման համար ստեղծեն մի հատ շատ հարմար գործիք։ Մի հատ անգամ դատան որ շատ կանխատեսելի լինեն, եմ ասում։ Անկախ բայց կանխատեսելի։ Այդպես կարելի ասել անկախ բառը գույություն չունի, հենց կախյալն է բառը, որ հանկարծ սուրպրիզներ չլինեն։ Սա է իրենց պատկերացումը իրական կյանքում, քանի որ մի քանի բաներ հաշվի չեն առրել։ Իրական կյանքում մենք ունենք տվաճորդների թվականակի խնդիր, մենք ունենք ģեր ցանրաբեր նված տվաճորդներ, մենք ունենք տվաճորդների նյութական պայմանների խնդիր, աշխատավարձի խնդիր, տվաճորդի օկնակառուի հաստիկի ավելացման խնդիր։ Դրանք ցավ դերել են մի կողմ, շատ լուրջ խոսում ենք, հակակոռուպցիան դատարան եւ կալանքների դատարան։ Իդեմ շատ արտալի միտի վերջես նշեց Բարձագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը ասաց որ 13 թափուրտեղ են ունեցել բայց արդատական խորհրդին ներկայացրել են դիմումեն տվել 6 հոկի այսինքն այդքան գրավիչ չէ դատավոր դառնալու հարանգը դատավորը առավոտից ոչ ավելի քիշեր խոսքը գնում է իհարկե պատշաճ պարգեշտ իրական արդատադատությունը իրականացնող դատավորի մասին ում դատար չեն ունենում այդ մարդիկ Փորձում են դատական ակտերը կազմել այնպեսի ворակի, որ կարելի ասել ամեն անգամ ավելի բարձրացնում են ворակի ստանդարտը։ Ու դրանից հետո միատ էլ լինում են օրինակ ինչ որ արդարադատության նախարարներ, ինչ որ անհասկանալի իրավաբան գիտնականներ, որոնք սկսում են քննադատել իրենց դատական ակտերը։ Սկսում են ամեն երբ հանրային ճնշման եւ այլ մեխանիզմերով միջամտել իրենց գործունեությանը։ Դա էլ հերիք չի նույնիսկ չեն էլ քննարկման առարկա դարձնում իրենց ամենապարզ բանը, վարձատրության բարձրացման հարցը։ Բայց ես ուզում եմ հասկանամ, եթե ամեն երկ նախարարների պատգամավորների պարքևավճարների հարցեր են լուծում։ Բայց այդ ինչի՞ են մտածում, որ դատավորներին պետք ամենա է ամենաառաջնայինը լուծեն, որտեղ չէ որ հետո այդ դատավորների այդ առընչվելու են։ Կոնկարային այդտենց մի հատ հետագայի համար, ապագայի համար մի լավ բան араծ լինի։ Բայց դա էլ չեն գտել լույսը։ Դա էլ չեն իզման, բացի դրանից առաջարկում են, որ ուրեմն հասարակ դատավորը պետք է առնվազն 6-ից 8 ամիս արդարադատության ակադեմիայում 10 ընթացների մասնակցի։ Այս կորոպցիան մասնագիտացած դատան եւ կալանավորման հարցերով դատավորին 1 ամիս են այդ 10 ընթացներին։ Ու աշխատաբարձերը թղթակազմակցային պայմաններ կան նաեւ։ Նա հակառակը նորից եմ ասում, դա ինձ այդ պատվերի իրացման համար է, բայց ամենակարևորը Արդյոք այստեղ ճունենք համանդրությանը հակասելու իրավիճակ։ Իհարկե ունենք, որտեղ չի կարող լինել այնպես, որ քրեական օրենսգրքի մի քանի հարցերով մասնագիտացած դատարան լինի, մի քանի այլ հարցերով չլինի։ Գներեք, ես եល առաջարկում եմ, որ լինի նաև ճանապարհատրանսպորտային պատարանների մասնագիտացած դատարան։ Դե իրենք անոն չեն տնում մասնագիտացված դատարան։ Դե ամեն դեպքում կոռուպցիայի հետ կապված դնում են։ Կալանավորման հետ կապված եւս են փաստացի դնում որ զինենք դա, այս սկալյալացել վերնագիրը եւ բովանդակությունը դրանք ամեն դեպքում միավորված են դիտարկվում։ Հիմա ամեն դեպքում կներեք եկեք ամեն ինչ կամ տենց մասնագիտացնենք, կամ եկեք տرامաբանության մեջ լինենք։ Այսօրվա տرامաբանությունը բավականին լավ գործող եւ որոշակի փորձառություն ունացած մոդել է։ Ինչ է պետք անել՝ դե գիտաուների թվաբանակա ավելացնել։ Որպեսզի մտածել ինչպես անել, որ ցանկացած իրեն ցանկալի դատական акты հեշտ դստանան։ Կամենք էլի եմ ասում, իրավական պետություն են։ Կամ եկեք դրա մասին առասարակ չխոսանք, գնանք դեպի դիկտատուրա եւ դիկտատուրային բնորոշ իրավիճակով էլ հարցերը բարձրացայինք։ Կամ Մարտիանյան, վերջից դատախազությունը հայտարարություն տարածած այդ կրթական հիմնադրամի մասին դուք գրառման pan adartsել եք դրան։ Հայտարությունը վերաբերում է պետական կողմից ունեցած 83 միլիոն դրամի վատնոմանը։ նախ մի ճշտում դուք եք վարում գործը, այդ հիմնադրամի շահերը դուք եք ներտասնում արդյոք ուհետև գրել է շատ մասին։ Եվ եթե տեղակ է գործից, գործի մասնամասներից մի փոքր։ Ես այսպես կարող եմ ասել, որոշակի առնչություն ունեմ, դեռևս այդպես կարելի ասել, քանի որ կոնկրետ գործողություններ չեն կատարվել, այդպես ասենց վերշան կան կատեգորիա չեմ նշի, բայց կարող եմ հետևյալը ասել, որ այդ կրթական հիմնադրամը այն կառույցներից մեկն է, որ այս 2.5-3 տարվա ընթացքում ճափազանց հաջող թիրախավորվում։ Եվ որպես կանոն դա եղել է կրթության եւ գիտության նախքին նախարարի քմա աճույքների հիմա էլ ներկա նախարարն է իդեպ կարծում եմ նույնիսկ դա իրեր զարգացման կամ փոխկապակցվածության դրամատացիայի մեջ չէ չհասցրեց ամեն երբ խոսվել է եւ հարաբերական մեղադրանքների մասին նույնիսկ դատավճիրների մասին Ինչ կատեգորիաներով ասես խոսվել է այդ քրթական հիմնադրامي մասին։ Նույնիսկները դիմോട് տպավորություներ, որ կարծես թե քրթության եւ գիտության նախարարի իրավասությունների եւ պարտականությունների դիրույթում գտնվում է մեկ հarts, դա այդ քրթական հիմնադրամն է, որն էլ ի դեպ կարելի ասել Հայաստանի հանրապետության մեջ չափազանց հաջողված քրթական մոդել է որի դեպնայ վ մի շատ կարևոր ծրագիր էր սկսել այդպես կոչված Արարատյան բակալավրատը, որը ամեն ինչ արեց նախքին քրթության նախարարը, որ արթինափակվի այդ ծրագիրը։ Չի շառնակում, չէ՞ հիմա։ Ամեն կերպ, այսինքն բոլոր հնարավոր ու անհնարին միջոցներով ամեն ինչ արվեց, որ այդ քրթական հիմնադրամին թե ճնշեն, թե հետապնդեն, թե միջամտեն։ Իդե փաստացի նայev։ Նույնիսկ մարդկանց են ուղարկել այնտեղ՝ ստուգում իրականացնելու, երբ նոմալ լիազորություն չեն ունեցել։ Ու այս ամենից հետո դատախազությունը հայտարարում է, որ Այբ կրթական հիմնադրամի հետ կապված քրեական գործ է հարուցվել։ Երբ է արձագանքեցի Գոր Աբրամյանին։ Կարծես թե ինքը բավականին սուր ընթունեցի մարզագանկը ասելով թե ինչի էм ես նման կատեգորիկ արդեն դատողություններով։ Հարգելիներես։ mm -hmm. Եթե կատեգորիկ դատողություններ չեք ուզում, որ ես օրինակ անեի, է, է պետք է չնշել է դրա մասին։ Օրինակ ինչի նշել հենց այբ կրթական հիմնադրամ։ Երբ անունը նշվում է մի բանի, իրավաբանական կամ ֆիզիկական անձի, դա արդեն փաստացի քրեական հետապնդման մասին է խոսում հասկանում եք ամեն դեպքում որոշակի քնչական կամ դատավորական ակտիվ գործողություններ չկան բայց ես կարող եմ ձեզ մի բան ասել իվերջո այս ամբողջ գործընթացը այս վերջինը որը սկսեց տեղի ունենալ վերաբերում է ֆինանսների նախարարության կոմից որոշակի կատարված ստուգումների որոնց դու գումել չէին այլ ուսմնասիրություններին որի արդյունքում ունիսք պատկերացրեք երբ ստուգում է լինում ակտ է չէ ծնվում վարչական ակտ որ դու այսքան վճարում պետք է անես եւ այլն եւ այլն նույնիսկ այդտիսի փաստաթուղթ չի ծնվել այլ որոշակի սուբյեկտիվ գնահատողական փաստաթուղթ է ծնվում այսինքն որ հնարավոր է այսպես անել հնարավոր է այլ կերպ անել այս տրամաբանության մեջ եւ այդ փաստաթղթի հիմնը Իմա դատախազությունը հայտարարում է որ քրական գործ է հարուցել։ Իդեպ տեղեկացնեմ որ այդ փաստաթղթերի հետ կապված ֆինանսների նախարարության դրանք բողոքարկվել են վարչական դատարանը։ mm. Բայց ի՞նչ պայմաններում ի՞նչ են խոսում։ Միգուցե դատախազությունն է որ կարծես թե շտապել է, որ պետք չէր այդպես շտապել։ Պետք չէր ամեն դեպքում մեկ անգամ եւս հարված փորձել հասցնել այդ քրթական հիմնադրամի հեղինակությանը, որը այդքան փորձեց նախկին նախարարը։ Իդեպ նաեւ շատ ակտիվ էին IBd-m գործողություններում ցանկացած onցինք, որոնք առնչություն ունեն Հայտնի Սորոսի գրասենյակին, դա էլ կարի դեպ։ Իսկ կարող է գախտնիկը թակնված է այնտեղ չակերներում գախտնիկը, որ այբ կրթական հիմնադրամի ծնորենների խորթում, օրինակ, քահանակա։ Իդեպ ասեմ, նա է բավականին հեղինակություն վայելող կանանայի մասին են խոսում Տեր հայր Մեսրոպի մասին ամեն դեպքում ես կարող եմ մի բան ասել որ դա իեվսկա որովհետև ամեն դեպքում եկեղեցու այդ կապված արշավը նայ վերջին շրջանում առնվազն նույնիսկ թակնված չի արվում այո եւ իհարկե այբն նաեւ հոգեվոր արժեքների, նայ վ շատ լավ dark note է այդ տեսանկյունից։ Այստեղ աղետի աղետը իհարկե աղետ այնինչի մասին մենք խոսում ենք, բայց փաստացի նաև կյանքի կարող է իրավունքուննալ այս դատողությունը։ Պարվահթոմանյան Բատվան. եւ վերջում, ստուգումների մասին խոսեցինք, երեք քնչական կոմիտե։ Հայտարություն հրապարակեց Շունիկի նախին մարս պետ Վահե Հակոբյանին առընչվող եւ հայտարարեց ակավելավ փաստաբաններին հայտարարել Էրիկ Ալեքսանյանը եւ Ժիրերեղարագյուսյանը, որ հրավիրել են հարցաքննության Վահե Հակոբյանին, ինչի իրենք դիտարկում են որպես քաղաքական հետապնդում։ Շատ աշխագրավ հայտարարություն արած քննչական կոմիտենի իհարկե ասաց, որ ստուգումները ենք տեղի ունեցել 19 թվականին, ենթադրվում էր, որ այդ թվականներ պետք է քրական գործ հարուցված լինեն, բայց չգիտես ինչու Բա, են? 2021 թվականին եւ Վահե Հակոբյանը ծած քաղաքական ակտիվություն ցույցաբերել եւ ակտիվորեն քննադատել իշխանություններին, նոր այդ երկու հոդվածով քրական գործ հարուցացին։ Ա մեղադրանքը շատ հետաքրքիր է, այլ որ ակումներ չեմ ուզում տալ։ Վահե Հակոբյանը վատնել պետական միջոսներ, է պետական միջոցներ, որովհետև յուրացում եք կատարել, որովհետև ինքը վարորդը եւ օկանանը աշխատանքի չեն գնացել, բայց գումար են ստացել։ Ես սա չեմ ուզում իջարկել ամեն դեպքում քննություն թող ընթանա, հասկանանք ինչ է տեղի ուննում։ Բայդեպքում քննչական կոմիտեն չէ, հատուկ քննչական ծառայությունը։ Ինչու նույն նույնան նման գործ չեր 180, 1 տարուց ավելի աշխատանքի չգնացող, բայց հսկայական պետական միջոցներ՝ մսխող, համանդրական դատարանի դատավոր Փաե Գրիգորյանի առընչությամբ։ Դրամապանական հարցը բարձացան ու ուղղակի մեկ հանգամանք եմ ես ավելացնեմ։ Համանդրական դատարանի դատավորը, եթե պետք է, ամեն օր ներկայնա աշխատանքի, դրամապանությունը դատ այդտիսին է, հա։ Կամ առնվասը մասնակցի այն նիստերին աշխատակարքային կամ լիագումար, որոնցով որոշումներ են ընդունվում, կամ աշխատակարքային որոշում կամ հենց համանդրական դատանի ըստեյական որոշումը։ Պետք է իհարկե դրանից ոչ մեկը նա չի արի։ Մարսպետի դեպքում կամ մի քիչ այլ առանձնատկություն։ Մարսպետը այնպես չէ որ իր կարքավիճակից միայն պետք է լինի ամենօր աշխատանքի կամ աշխատանքի հաճախելով է, որ մարսպետը իր պարտականությունները կատարում է։ Մարսպետը նաև ոչ թվաց է ներկայացնակ որոշակի նույնիսկ այս ուղակի առաքելության եւ լիազորության։ Այսինքն շատ հաճախ Սյունիքի օրինակ մարզի համար մարսպետը չլինելով այդ պայն Սյունիքում կարող է այնպիսի էական մի ռեֆորմ մերել կամ բիզնես ծրագիր մերել, որից շահի ամբողջ մարզը։ Բացի դրանից կարծում եմ նաև առհասարակ պետք է հասկանամ աշխատանքի 1-2 օր կամ 3 օր կամ նույնիսկ 10 օր չհաճախելը։ Դա կարիերական հետապնդման հարց է։ Որտով կներեք։ Երկու հոդվածով։ Մենք ամեն դեպքում պետք է հաշվի առնենք, որ հանրային ծառայության բարձր աշխատող զբաղեցնողը կարող է նաև իր աշխատանքը կատարել այնպես, որ օրինակ աշխատանքի ֆիզիկապես չլինի, mm. բայց օրինակ արդյունավետությունը չափազանց բարձր է։ Հիմա ո՞նց է գնա հատելու։ Հիմա օրինակ նախարարները գնում են գործուղումների աշխատանքի են հաճախում։ Ինչ ա լինում այդ շառանակ։ Դա էլի աշխատանք են, պետությունն է գործուղել։ Ամեն դեպքում, բայց գործուղման ընթացքում Շենքուն չեն։ Ոչինչ չեն, ոչ էլ <դդդ> 24 ժամ աշխատանքային ռեժիմում են։ Օրինակ, հանդիպում են ունենում մի հատ եւ դրանից հետո ազատ են։ Տեսեք, ներկայացական գործն է։ Այնո՞վ է դรามաբանության մեջ չի դիտարկվում այս երկուսը։ Եսի դեպք հենց դա է։ Եթե նույնիսկ դա է։ Ես մի բան եល ավելացրեցի, համանդրական դատանի դատավորը չի կարող գնալ բիզնես պրոյեկտ բերել համանդրական դատանի համար կամ մարզի համար։ Հասկանում եք, համանդրական դատանի դատավորի պարտականությունները շատ ավելի կոնկրետ են։ Մարզպետին է շատ ավելի լայն են։, են, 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 են Հիմա այն դեպքում, որ շատ կոնկրետ են, ոչ մի բան չեն արել, հիշում եք նույնիսկ եթե չեմ ասի, վայ գրիգորյանը ընդունելով այն, որ ինքը աշխատանք չի անում, բայց վարչատրություն է ստանում։ Նույնիսկ ասած, որիչքան ված կլինի, որ ինքը չստանա վարչատրությունը։ Այո։ Բա դուք չեք մտածի ինչով ապրում է մարդը։ Այո։ Ավելին, մի բանэл էր արել։ Ես շատ լավ հիշում եմ դա։ Երբ շատ էր խոսում, որ ինքը աշխատանքի չի հաճախում նիստերի չի մասնակցում, այսինքն բովանդակային ոչինչ չի անում։ Այնիինչը պետքա համանadrական դատանի դատավորը անի իր Facebook-յան էջում հրապարակել էր մի ինչ-որ ստատուս էր կամ ինչ էր, որով նշել էր, որ այսուհետ նման վերլուծություններ է հրապարակելու, որ ցույց տա, որ աշխատում է։ Մեկ անգամ հրապարակեց։ Մեկ անգամ, այլևս ոչ մի բան։ Եվ ամենակարևորը, ի վերջո մենք երբ ենք վերջ տալու պրիմիտիվ քաղաքական հետապնդումներին։ Իդեպ շատ պրիմիտիվ։ mm -hmm. Անձը խոսում է իշխանության դեմ մի քիչ քաղաքական ակտիվություն է ցուցաբերում, 19 թվականի քրյական գործ է հայտնում։ mm -hmm. Այս բանացևով եթե նայենք, ամենից շատ բարս է դառնում։ Քաղաքական հետապնդումը հենց դա է։ Մեկը, եթե լավն է խոսում, դուք ոչ մի գործ չեք տեսնում։ mm -hmm. Էդ ո՞նց է ստացվում, ով ընդիմա խոս է, ով ընդիմա դիր է, անպայման քրեական գործ է հայտնվում։ Էդ ո՞նց է տենց լինում։ Եթե իրականում այդպեսի լուրջ խախտում էին գտել, այն հախտում չէ, քրեորեն է դա պնդելի սարսկ։ Պա 19 թվականին ուր էին, 20 թվականին ուր էին։ Ո՞նց ստացվեց որ 21 թվականին էս հարցը քննարկվում։ Ես կիսում եմ Էրիկ Ալեքսանյանի գնահատականները, ով նաև կարող եմ ասել շատ փորձառու եւ շատ լավ փաստաբան է, ին գործ ընկերն է, եւ ես իր գնահատականները գտնում եմ, որ առավելքան օբյեկտիվ են, իսկ քննչական կոմիտեի եւ իրաոփա համակարտի ներկայացուցիչները, կարծում եմ իսկապես մեկ պահ պետք է գա, որ դատարը վերցնեն այս երևույթները կատարելուց իսկապես պետք է վերջ տան դրան։ Դե որ թուլտան դատարը երևի թե կվերցնեն չէ՞ կարծում եմ։ Պետք որոշակի դրա համար։ Շնորհակալ եմ, պարոն Վարդեբանյան։ Արգել երուստալիտողներ մեր հաղորդումն ավարտվեց տաղավարում ծրուցումեի 파ստաբան Համանադրագետ Արամ Վարդևանյանի հետ։